Բարոն Սևոյան, տարբեր լրատվամիջոցներից մեր գործընկերները զանգահարում են մեզ ճշտելու համար, արդյոք ճիշտ է, որ Vivaro կազինոյում Betconstruct-ի ջեքփոթը հատել է 500 միլիոն դրամի սահմանը, եթե այո, խնդրում եմ մանրամասնեք։ Այո, արդեն իսկ ազմ է 508 միլիոն դրամ, ճիշտ է, շատ անհավանական է թվում գումարի չափը, բայց Vivaro կազինոյի Betconstruct ջեքփոթի շեմը հատել է 508 միլիոնը և շարունակում է աճելը։ Վերջերս էր, երբ մեր օգտատերերից մեկը 433 միլիոն դրամի շահում գրանցեց, որը իդեպ տարածաշրջանում ամենաբարձրն էր։ Կմանրամասնեք, ինչ է իրենից ներկայացնում Betconstruct-ի ջեքփոթը։ Betconstruct ջեքփոթը քառամակարդակ աճող ջեքփոթ է, գործում է բոլոր սլոթերի և լայվ կազինոյի խաղերի համար։ Տեսեք, այսպես է, երբ որ օգտատերը խաղադրույք են կատարում, հա, խաղադրույքի գումարից որոշակի մաս գումարում է ջեքփոթին, որի հետևանքով էլ ջեքփոթը աճում է։ Նաև խնդրում եմ նշեք, թե ինչ այլ հնարավորություններ ունի Betconstruct-ի ջեքփոթ։ Մեր օգտատերերը հնարավորություն են դառնալու սլոթի սեփականատեր, երբ օգտատերը ջեքփոթ շահում է գրանցում, հա, Betconstruct-ի մեգա ջեքփոթ շահում գրանցելու դեպքում ընդմիշտ ունենում են մասնաբաժին։ Շնորհակալություն։